Ողջույն ռադիոլսող բարեկամներ։ Արցախի հանրային ռադիոյի եթերում սոցարթակ հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Ստուդիայում հաղորդաշարի հեղինակ Լիռա Ղալայանն է։ Միացեք մեզ եւ տեղեկացեք սոցիալական ոլորտին վերաբերող հիմնահարցերի։ Նաեւ ձեր առաջարկություններով աջակցեք մեզ վերհանել այնպիսի խնդիրներ, որոնք դուրս են մնացել մեր տեսադաշտից։ Պատերազմն ինքնին չարիք է, այն իր թողած հետևանքներով շարունակում է վտանգ ներկայացնել մարդկության համար, անգամ ավարտվելուց հետո։ Որոշների կյանքն է խլում, որոշներին էլ հաշմանդամ դարձնում, զրկելով խաղաղ ու անհոգ ապրելակերպից։ Նախաբանն արդեն հուշում է, որ այսօր մեր տաղավարի հյուրը մեկն է այն բյուրավորներից, ով իր ողջ կյանքի ընթացքում ստիպված է կրել պատերազմի դառը հետևանքները։ Այսօր առաջին կարգի հաշմանդամ Հակոբ Բաբայանի կյանքի պատմությունն ենք ներկայացնելու։ 30-ամյա երիտասարդի կյանքում 1966 թվականի ապրիլի 6-ը թե իր, թե հարազատների համար շրջադարձային եղավ։ Հակոբի մանկությունն անցել է հայրենի Խնապատ գյուղում։ Սիրում էր շրջել գյուղի եզերքներում, վայելել բնորանի չքնաղ գեղեցկությունը։ 1994 թվականի մայիսին հաստատված զինադադարից հետո թվում էր, թե այդ դաժան ու ահասարսուր օրերը մնացել են հետևում, բայց իսկ ավելի մանրամասը լսենք նրան։ Ծնվել եմ 1988 թվականին Ստեփանակերտում, ապրում եմ Ասկերանի շրջանի Խնապատ գյուղում։ Եմ մանկության տարիները համընկավ Արցախյան պատերազմի տարիների հետ։ Պատերազմը ավարտելուց հետո 1995 թվականին Ռումբի պայթումից կորցեցի տեսողությունս եւ այդտեղ սկսեցի իմ կյանքի պայքարը, ինչեւ հիմա ես պայքարում եմ կյանքի դեմ։ Եվ 95 թվականներ որոշել ենք օրախորս տղաների հետ գնահինք ճողպորոտ տակ կոչվող ծառի տակ ծնունդս նշեինք։ Պետք է մեր ձոր անցնեինք, այդ ձորի մյուս կոմը ծառն էր, էլի։ Եվ ծառի տակ ծնունդս նշեինք։ Մտանք այդ ձորը եւ հայտնվեց այդ ռումբը, որը որ շատ նմանագնդակին եւ գրավիչ տեսք ուներ։ Վերցեցինք, խաղացինք ու պայթեց։ Երեխաները երկար ժամանակ անօգնական վիճակում պարկած էին մնացել, միջև օգնության էր հասել բարեկամներից Արմեն Բաբայանը։ Մոտ 4-5 ժամ անց, երբ երեխաների բացակայությունն իրեն զգացնել էր տվել, ծնողները սկսել էին անհանգստանալ։ Երկար փնտրտուքների արդյունքում միայն երեկոյան էր հաջողվել գտնել տղաներին։ Զորիկը մահացել էր, իսկ Հակոբն ու Նելսոնը վիրավոր էին։ Տուն տանելու ճանապարհին մահացավ նաև Նելսոնը։ Երբ որ պայթեց, որեղբորս մեզ տղան տեղում մահացավ, ես միանգամից ոնց որ աչքերս սևացան, փոքրներ, որ արդեն մեզ գտան, ու ժամին ճանապարհին վերում են Ասկերան, ճանապարհին մահացավ։ Ես էլ մինչև Ստեփանակերտ հասնելը, վերցին Ասկերան, Ասկերանից շտապօգնությունով վերում են Ստեփանակերտ, ես լսում էի շտապօգնության ձայնը, հասկանում էի, որ շտապօգնության մեջ եմ, դեռ գիտակցությունը ստեղն էր։ Ստեփանակերտից հետո արդեն գիտակցությունս գնաց, արթնացա ու հասկացա, որ Երևանում ենք։ Իսկ այդ ընթացքում ավելի ժամանակ էր անցել, գրեթե մի քանի օր կամ մի շաբաթ։ Երկար տարիներ եւ երևի 98-ը անընդհատ վիրացներ, միաշկս վնասված էր, բայց տեսնում էր։ Որոշ ժամանակ անց նա արդեն գյուղում էր։ Անգամ նույն թվականի սեպտեմբերին սկսեց հաճախել գյուղի միջնակարգ դպրոցի առաջին դասարան։ Թվում էր, դժվարությունները հետևում են մնացել, սակայն 2 տարի անց վիրահատությունից հետո կորցրեց նաև երկրորդ աչքը։ 98 թվականին Ստեփանակերտում ասացին, որ քո ցախ աչքը խանգարում աչքին պետք է հանեն, որ աչքի տեսողությունը պահպանվի։ Եվ հանեցին, այն էլ միսու կորավ էր այդպես։ 1999 թվականին Հակոբը տեղափոխվեց Երևանի տեսողության խանգարումներ ունեցող երեխաների համար 14 հատուկ դպրոց, ավարտեց 2009 թվականին։ Այնուհետև ավարտեց Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի ժողովակարանների շվիի բաժինը։ Տեղափոխվել եմ Երևանի տեսողության խանգարում ունեցող հատուկ համար 14 դպրոցը, այո, ահագին լավ է սովորում։ Միջայլոց անտեղ ծանոթացել եք երևի մարդու իրավունքների պաշտպան Արտակ Բեգլարյանի հետ, ընկերություն եք անում։
Այո, իհարկե։ Մանկությունից ընկերներ ենք, ես շատ ուրախ եմ իր հաջողությունների համար։ Մենք շատ լավ ընկերներ ունենք մեր դպրոցական ընկերներից, ու մեկս մյուսով իր ուրախանում ենք։ Միջին մայր ընկերներով կապի մեջ են մեկս մյուսով ու հանդիպում ենք։ Այդ տարիներին 96 թվականին հաճախել եմ Խնապատի միջնակարգ դպրոցը, քանի որ ունեի մնացորդային տեսողություն։ Տարիների ընթացքում զգում էի, որ տեսողությունս արդեն գնալով փակվում է, և ես տեղափոխվեցի 1999 թվականին Երևանի տեսողության խանգարումներ ունեցող հատուկ համար 14 դպրոցը։ Դպրոցում սովորեցի 10 տարի, ստացել եմ բարձրամարտական կրթություն, սովորել եմ բրայլյան համակարգով, նաև սովորել եմ դպրոցում ինքնուրույն ապրել։ Դպրոցը ավարտելուց հետո 2010 թվականին ընդունվել եմ Երևանի Կոմիտասի համապետական կոնսերվատորիա, շող նվագարաններ, շվի բաժին, 14 թվականին ավարտել եմ բակալավրը, հետո 15 թվականին ընդունվել եմ մագիստրատուրան, և 17 թվականին ավարտել եմ, և երաժշտական աշխարհում մեծ հաջողություններ ունեմ։ Հակոբ Բաբայանի հոգում արթուն են մանկության հիշողության պատկերները, որոնցով ավարտվել են նրա տեսողական ընկալումները։ Ասում են, երբ մարդը կորցնում է մեկ զգայարան, նրա մոտ ակտիվանում է մեկ ուրիշը, կարծես թե լրացնելով այդ բացը։ Մանկության ընթացված հեքիաթի շղարշները լուսավորում են երիտասարդի մտքերը, ուժ տալիս, հավատն է շնչում, որից էլ ծնվում են երգեր։ Հենց դա է նրա հաջողության գրավականը։ Նա նաև ստեղծագործում է։ 2014 թվականին Հակոբ Բաբայանը գրել է «Խնապատ» երգը, նվիրված Արցախյան գոյամարտի նահատակների հիշատակին։ Նա աշխարհի հետ շփվելով երաժշտության լեզվով փորձում է այնպես ապրել, որ իրեն ընդունեն որպես հասարակության լիարժեք անդամ, ինչը Աստված է իրեն տվել՝ փոխանցել մարդկանց։ Երաժշտության հանդեպ նրա սերն արթնացել է 9-րդ դասարանում սովորելու ժամանակ։ Հաճախելով դպրոցում գործող շվիի խմբակ, նա հիմք նախապատրաստեց 2010 թվականին Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի ժողովրդականների շվիի բաժին ընդունվելու համար։ Հակոբն այսօրվա պես հիշում է իր առաջին ելույթը Երևանի ֆիլհարմոնիայի փոքրիկ դահլիճում, որը տեղի ունեցավ 2000 թվականին, իրենց դպրոցի հիմնադրման 70-ամյակի արթիվ։ Նա մի շարք նվաճումներ ունի, Արցախում և Հայաստանում մասնակցել է տարբեր փառատոնների, արժանացել է մեդալների, պատվոգրերի, շնորհակալագրերի ու դրամական պարգևների։ Հակոբ, մանկուց եք զգացել երաժշտության հանդեպ ձեր սերը։ Այո, մանկուց ես ունեցել եմ սեր երաժշտության հանդեպ, ուղղակի հնարավորություն չի եղել սովորել, բայց Աստված ոնց որ բացեց այդ դուռը, թեկուզ ուշացումով, բայց համայն դեպս ես սովորեցի։ 2014 թվականին Հակոբ Բաբայանը մասնակցել է Սփյուռքի նախարարության կողմից կազմակերպված Դուդուկի «Իմ Հայաստան» համահայկական երկրորդ փառատոնին։ Իսկ 2015-ին երգում ենք Կոմիտաս համահայկական փառատոնին և արժանացել հավաստագրերի։ Տաղանդավոր արցախցին 2015 թվականի նոյեմբերին նվագել է Արցախի պետական կամերային նվագախմբի հետ։ Համերգը նվիրված էր հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցին։ Հակոբն ունեցել է նաև մենահամերգ Երևանի Գաֆեշչյան արվեստի կենտրոնում 2016 թվականին։ Լավատեսությունն նպատակասլաց լինելը նրան միշտ ուղեկցել են։ Նրա նվիրական երազանքներից է եղել շվիով նվագել Սանկտ Պետերբուրգի օպերային սիմֆոնիկ նվագախմբի հետ, որն այսօր իրականություն է դարձել։ Ազգային նվագարանների նկատմամբ սերն Հակոբի մոտ արթնացել է դեռևս փոքր տարիքում, իսկ այսօր իր անկոտրում կամքի շնորհիվ նա տիրապետում է մի քանի երաժշտական գործիքի։ Ունի 7 փողային գործիք, 1 դուդուկ, 4 տեսակի շվի, սրինգ, զուռնա, ակորդիոն, հարմոն և սինթեզատոր։ Սակայն իրեն առավել հոգեհարազատ է սրինգը, և լինելով մեծ ըն Կոմիտասի երկարվեստի սիրահար, սիրում է նվագել Կոմիտասի գործերը։ Կոնսերվատորիան սովորել եմ շվի, իսկ մնացած փողային գործիքները արդեն ես ինքնուրույն սկսել եմ նվագել։ Հակոբ, ինչքանով տեղյակ եմ, այսօր աշխատանք չունեք, ինչով է բացատրվում ձեր աշխատանք չունենալու հանգամանքը։ Հենց սկզբից ուզում եմ սովորել կոնսերվատորիան, ես շատ նամակներ եմ գրել, տարբեր կարուսներ, և բոլորին անպատասխան են ասել, այսինքն այդ դիմել եմ նրա համար, որ հաշվի առնել հանգամանքը, որ ես ունեմ առաջի կարգի կարգավիճակ, խնդրելով որպես ուսանող Երևանում պետական աջակցություն ցուցաբերեն։ Եվ ոչ մի բան չի եղել, ես ինքս սովորել եմ իմ ուժերով, միայն պետ պատվեր շրջանակում եմ սովորել, և պետ պատվերը մուծել է Հայաստանի Հանրապետությունը։ Այսինքն Արցախի Հանրապետությունը հրաժարվել է ձեր պետ պատվերի շրջանակներում ուսման ուղարկել։
Թե պարզապես Չէ, պարզապես մի անգամից այնտեղ եմ դիմել։ Իսկ ավարտելուց հետո, երբ որ վերադարձաք, դիմել եք պատկամարմիններին աշխատանքի անցնելու։ Որ ժամանակ աշխատել եմ Սկյանի Բերդամույթում, ես ուրիշի տեղի աշխատում, ժամանակավոր դամար ես դուս եկա։ Ու դա եղել է 4 տարի առաջ, բայց այս տարիների ընթացքում, եթե սրտացավ լինեին, հաշվի առնելով իմ կրթությունը բարձրագույն, ես հիմա այդ խնդիրը չի ունենա։ Հիմնականում ժողովրդական երգեր եք նվագում։ Տարբեր, նվագում եմ շարականներ, ժողովրդական, աշխողական, հայրենասիրական եւ կասեմ, այս գործիքը մեր հայկական ազգային գործիքներից սլինգն է, որը ավելի շատ հայտնի է բուն լաննով, եւ ինքը Կոմիտասը նվագել այս գործիքը, ունի շատ խասը հնչողություն եւ շատ ցանկալի է, որ յուրաքանչյուր հայ իմանա այս գործիքի մասին, որովհետեւ սա մեր ազգային գործիքն է։ Ցավոք սրտի Արցախում երևի թե մենակ ես եմ նվագում, ես եթե նվագողներ կան ուրիշ չգիտեմ։ Ուրեմն կնվագեմ ներսեր շնորհալի նոր ծաղիկ։ Նշենք, որ Հակոբը չի դժվարանում կենցաղում։ Իր տեսողական հիշողության շնորհիվ նա կարողանում է ազատ տեղաշարժվել թե տանը, թե հայրենի գյուղում, քանզի այստեղ ամեն ծառ ու թուփ պահպանվել է նրա մտապատկերում։ Իր առջև ծառացած ցանկացած դժվարություն, ինչպես ինքն է վկայում, կարողանում է հաղթահարել շնորհիվ Աստծո նկատմամբ ունեցած հավատի եւ նրան ուղղված աղոթքների։ Հակոբի ցանկությունը կայանում է նրանում, որ հայ միջնադարյան երաժշտարվեստը պետության կողմից առավել մեծ ուշադրության արժանանա, իսկ նման մասնագետներն իրենց ուժերի ներածի չափով նպաստեն արվեստի այդ ճյուղի զարգացմանն ու սերունդներին փոխանցմանը։ Տեղեկացնենք, որ Հակոբն արդեն 3 տարի է ինչ աշխատանք չունի։ Հուսանք այս հարցը պետական մարմինների կողմից ուշադրության կարժանանա, ընդգծելով հաշմանդամություն ունեցող մարդկանց նկատմամբ ոչ խտրական վերաբերմունքը։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ իմ կարգավիճակը ստեղծվել է պատերազմի հետևանքներով, եւ կխնդրեի կառավարության այդ ամենը հաշվի առնելով, ինձ Ստեփան Կերտում հատկացնեմ բնակարան, ասեմ, որ իմ հայրը պատերազմի մասնակից է եւ երկրորդ կարգի կարգավիճակում է, հաշվի առնելով այդ հանգամանքը, ինձ տան Ստեփան Կերտում բնակարան, որ ես կարողանամ լիարժեք աշխատել, արարել եւ ապրել։ Ավարտվեց սոցարթակ հաղորդաշարի հերթական թողարկումը։ Հաղորդումը ձեզ համար պատրաստել էր Լիրա Ղալայանը։ Հնչյունային ռեժիսոր Զարինե Ծատերյան, մոնտաժող օպերատոր Նադեժդա Դոլոխանյան։ Կհանդիպենք հաջորդ ուրբաթ։